Թուրքին խոստումը գալիս է որտեղից? Սեփական անձնական ապաշնորությունը. Այ մարդ, ինչ կարող ես անել Աստված քեզ ոչ այդ տաղանդն է տվել, ոչ շնորհքն է տվել, ոչ միջնորդի տվել. Եվ դու դրա վրեժը լուծում ես հայ ժողովրդից ամբողջությամբ, այդ ժողովուրդը քեզ կների, չլիների, չլիների. Լավ օրինակ է, չէ՞, Աշոտյանը վերել, որ պորնո աստղը գնաց խորհրդարան, շատերը ձեռքը չէին սեղմում, բայց հետո դրանից հետո արդյոք ինքը դադարեց լինել, այդ պիտակ իրենից դուրս եկավ, ոչ, բայց այս ասենք թե դավաճան կապիտուլանտ այդպիսին է, հիմա ասենք թե 400,000 մարդ ձայն տվեց, դադարեց ինքը լինել կապիտուլանտ, չէ, չէ, իհարկե չէ, հիմա կեղծիքի և իրականության մի փոքրիկ համեմատություն. Իրականությունը հետևյալն է, որ Ռոբերտ Քոչարյանի քարոզչության ժամանակ մի երկու տեղ մեծ զանգվածային քարոզչությունների ընթացքում ես եղել եմ և տեսել եմ, որ փոքր երեխաները, դպրոցական երեխաները ցատկում են գիրկը և վիզը գրկում են իբրև ապահովության երաշխիք. Նշանակում է իրենց տանը, այդ լեգենդ, այդ պատմությունը պատտվել է, որ թշնամուն կանգնեցրել է Ռոբերտ Քոչարյանը. Եվ այսօր պետք է այդ ապատամունքը պաշտպանության ձգտում։ Եվ այն ապահովությունը, որ Ռոբերտ Քոչարյանից էր բխում հանդիպումների ժամանակ, այդ ապահովությունը երջանկացնում էր իրենց և իրենց ծնողներին։ Իսկ այնտեղ ինչ էր կատարվում, դպրոցահասակ երկու երեխայի տալիս էին աղուհաց, հետերից բոթելով տանում էին, ասում էին, թե ում արջև պետք է տանես, և դա լինում էր բան, և դա լինում էր երեխաների և նրանց ծնողների վերաբերմունքը, այդ իշխանությանը, իհարկե ոչ։ Իդ համեմատությունը մենակ ցույց է տալիս, հասկանանք թե ինչ է։ Ինչ եմ ասում, դարձյալ ասում եմ։ Արյան կանչ կա այստեղ, գուցե այսօրվա, չգիտեմ, ղեկավարի մոտ, արյան կանչ կա, պետք է մենք խորամուխ լինենք։ Որ Սև արյան կանչ։ Չէ, Թուրքի ինչ որ արյան կանչ։ Թե չէ, այս կամ վրեժ հայ ժողովրդի կատմամբ, լավ ինչ արել հայ ժողովրդին իրեն։ Հայ ժողովրդի իրեն տվել է բաներ։ Ասում որում այն որակը, որ իրեն է ընտրել, ախոր իրենց էլ է վրեժ լուծում, որտեղ վաղ իր դուրն էլ են թակելու։ Հիմա մենք, որ բղավում ենք հոմենակ բոլորի երեխաների համար, բոլորիս հայրենիքի համար, չէ ես բղավոցը, այսինքն այդ վրեժը նաև նրանց նկատմամբ կա, թե իրեն ընտրողների։ Այդ սեփական չկայացածության վրեժը։ Այնքան չկայացած մարդիկ կան, ինչու ես կամ դաժան վրեժ ազգի ժողովրդից, արտաքսիներից չեմ ասում, հիմայությունեցիներից, գերիներից։ Այդ պատահական բախտը չի հանդիպում նրանց, հետ հանդիպի։ Այսօր էլ, եթե հանկարծ այդ տեսակ մեկը կարողանա սրան տապալել, ավելի թանձր ձևով կարող է իրականությունը կրկնվել։ Ամենադիպուկ բնորոշում դուք տվեցիք աղբանոցի Արմեն, փոխվել են ինչ-որ ընտրություն, ընտրված, նոր կերպար է գուցե առաջիկ է։ Չէ, ոչ մի նոր կերպար չկա և չի էլ կարող լինել, որովհետև այդ սա կերպարները չեն փոխվում։